ստանում ման գան համար 16 նա որպես հնակետային, նրանից մի փոքր առաջ համար 57 Պավել Դեոբալդ, համար 9 Վլադիմիր Ազարով։ Հիմա հետևենք այս գրոհին։ Սպատառուն թողնում է գնդակը Ազարովին, հետ փոխանցում Մաքսիմ Մայրովիչ, բարձր ստացվեց հարվածը։ Զմում ու այսօր նրա բացակայության պայմաններում Հերվից Սարված օգնեց Չանչարևիչը, հեռացրեց գնդակը Կերտի Տուգանային հրապարակ։ Վլադիմիր Ազարով հետևում է փոխանցումը, հարված այս անգամ էլ հեռացրեց Չանչարևիչը, դանեց գնդակը և սա վտանգավոր կարող է լինել հակագրող Պավել Դեոբալդն է շարժվում առաջ։ Եվ այստեղ նախորդ խաղի համեմատ 3 փոփոխություն կա Ալաշկերտում, հիմա տեսնենք ինչ կստացվի, հասավ գնդակին։ Ալաշկերտը հիմա շատ ավելի պատրաստ կլինի Նոայի այսպիսի հակագրողների, չստացվեց Մարմենտինի։ Ալեքսանդր Գլիշիչը պահեց գնդակը հարձակվողը, մտավ Տուգանային հրապարակ, դեպի կենտրոնով կա այստեղ Գուստավո Մարմենտինի և… Եվ այստեղ էլ ոչինչ չի ստացվում, իհարկե լավագույն խաղը չի ցուցադրում Տարոն Ոսկանյան, ձախ եզրում է Ոսկանյանը, լավ գործեց այս դրվագում Վանգու, հարված Վիմեր Կատի և տատացնվեց Ալաշկերտի առաջին գոլը Արարատի հետ խաղում։ Պավել Դեոբալդ Տուգանային հրապարակում է, Միտրևսկի, Կիրիլ Բորը տեղափոխվեց ձախ եզր, մտավ Տուգանային հրապարակ, Չանչարևիչ, Պավել Դեոբալդ, այս անգամ էլ փակում են հարվածի ճանապարհը։ Ստիվեն Ասկաստում ավելի լավ է գործում, մտափոխեց մարզիչներին ու հնարավոր է մենք փոփոխվենք։ Նոան Արագորեն անցնում է հակագրոհի, թերևս արդեն կարելի ասել դիրքային գրոհի է սա վերածվել։ Կովալենկո թողեց գնդակը Ազարովին, Մաքսիմ Մայրովիչ թույլ չեն տալիս հարվածել, իսկ այս հարվածն արդեն շատ բարձր էր և այսքանով առաջին խաղակեսը մոտեցավ ավարտին։ Նրա խփած գոլը ավելի բարձ դիրքից նույնիսկ Մենտինի, դարպասած զողը օգնության ասավ Նոային, խնդիրներ չունենա ու դա հատկապես պետք է Նոայի հետ խաղում, որովհետև այս թիմը հիմա հակագրողում է Դանուս Պատարով, օգնեն Չանչարևանի հրապարակ, Նիկիտա Բարանովը հեռացրեց գնդակը, Կիրիլ Բոր հետ փոխանցում Ազարով, Վլադիմիր Ազարովը, այսպիսի փոփոխություններ, Ազարով թույլ չեն տալիս, որ նա ձախով հարվածի, ամեն դեպքում նա անում է Բոր, Մայրովիչ, հարված ամեն դեպքում կա, բայց բարձր էր MCC-ի, Գուստավո Մարմենտինի, խաղը նրանք կարող են սրություն ապահովել Ազարովի հարված, իսկ հիմա վտանգավոր դիրքում Տուգանային հարված, Վլադիմիր Ազարովն է գնդակի մոտ, հետևում է հարվածը, գոլ, Վլադիմիր Ազարով, հերթական անգամ խելահեղ գոլ է խփում այս ֆուտբոլիստը, 89-րդ րոպեին, ինչքան կարևոր գոլ էր սա Նոայի համար, գնահատեց դարպասապայի դիրքը, եթե ինչ շատ ավելի լավ կերևա, հետևեց հարված և այո, ամենաձախ նա իր գոլի շնորհիվ Նոային փրկեց պարտությունից, հաշիվը դարձրեց 2-2, իսկ հիմա էլ 2-2 հաշվով Էդուարդ Սեմսիս, Բարանովը փակեց նրա ճանապարհը, Յուրի Գարեգինյան, Հերվից Սարված, շեֆ